Ֆինանսական վարձակալության պայմանագրով վարձատուն պարտավորվում է վարձակալի նշված գույքը սեփականության իրավունքով ձեռք բերել վարձակալի կողմից որոշված վաճառողից եւ վճարի դիմաց հանձնել վարձակալի ժամանակավոր տիրապետման։ Ֆինանսական վարձակալության պայմանագրով կարող է նախատեսվել, որ վաճառող եւ ձեռք բերվող գույքի ընտրությունը կատարում է վարձատուն։ Ֆինանսական վարձակալության պայմանագրով կարող է նախատեսվել, որ վարձակալված գույքը վարձակալության ավարտից հետո կամ մինչեւ վարձակալության ավարտը կարող է սեփականության իրավունքով անցնել վարձակալին, վարձակալի կողմից Նաև նախատեսված գինը վճարելու պայմաններով։ Ֆինանսական վարձակալության պայմանագրի առանձին տեսակների առանձնահատկությունները սահմանվում են ֆինանսական վարձակալության մասին օրենքով։ Ֆինանսական վարձակալության պայմանագիրը կնքում է գրավոր կողմերի ստորագրության մեկ փաստաթուղթ կազմելու միջոցով, անշարժ գույքի ֆինանսական վարձակալության պայմանագիրը ենթակա է նոտարական վավերացմանը։